Նիկոլ Փաշինյանը ոտքին է գցել նաև թալանի վերադարձը, բայց ինչու է ամեն անգամ հատիկ առ հատիկը մեջտեղ բերում։ Հենց որտեղ ձախողում է, որևէ մի բան ձախողում է, տեսնում է դիրքերը թույլ են, զապաս թեմաներն է բերում առաջ։ Գյումրիում հարցումներով պարզել են, որ իրենց թիմը երրորդ թե չորրորդ տեղում է։ Փաշինյանը վեր կացավ բեմ ու խոսեց հատիկ առ հատիկից։ Կարճ ասած, մենք ունենք փաստացի ոչ թե միլիոնների ապացուցված թալան, այլ միլիարդների աղմուկ։ Նիկոլն ասում է, չեմ մոռացել ինչեր եմ խոստացել, ինչերից եմ խոսել։ Ուղղակի մի բան է խոսելը որպես ընդդիմադիր գործիչ, մեկ այլ բան որպես վարչապետ։ Որպես ընդդիմադիր գործիչ ուռացրել, փքել, սարքել ես թեմաներ, որոնց տակից հիմա դուրս գալ չես կարողանում։ Ի դեպ, այն որ նա վարչապետ դարձավ, դա էլ իրեն ուռացնելու, փքելու արդյունք էր։ Իսկ թե քանի թալանչու հետ է փայ մտել, այդ մասին մի օր կխոսենք պատեհ առիթով։ Հատիկ առ հատիկ բոլոր ապօրինությունները ու թալանը գրանցվում են։ Վաղը, երբ ձեր իշխանության վերջը գա, հերթ են կանգնելու ձեր դեմ ցուցմունք տվողները, ձեր թալանի մասին խոսողները, փաստերով ու ձեր թիմից։